Լինելով քաղաքական գործիչ՝ չեք կարող զերծ մնալ մի շարք սուր քննադատություններից և մեկնաբանություններից, և ցանկացած հանրային մարդ դրանց կիզակետում է լինում։ Ինչպիսին է ձեր վերաբերմունքը այդ ամենին։ Գիտեք, եթե ինձ է վերաբերվում, անձամբ ինձ, շատ նորմալ եմ վերաբերվում, ոչ մի խնդիր ես չեմ տեսնում, բայց եթե անձնական վիրավորանքների դաշտ չի մտնում, եթե վերաբերում եմ շրջապատին, հատկապես ընտանիքին, շատ վատ եմ վերաբերվում, առհասարակ ինչ է, ընդհանրապես քաղաքական գործիչ կլինի, թե սովորական մարդ, մարդու գործունեության համար քննադատել ընտանիքի անդամներին ուղղակի անթույլատրելի է, ստորություն է դա։ Բան ունեն ասելու, թող ասեն, օբյեկտիվ քննադատություն, ես դրան շատ լավ եմ վերաբերվում, շատ, բայց օբյեկտիվ քննադատություն եթե լինի։ Այսինքն, լինում են նաև պահեր, երբ դուք գիտակցում եք, որ միգուցե ինչ-որ բան եղել է ոչ այնքան ճիշտ, նաև ինչու չէ սխալ։ Իհարկե, իհարկե։ Մարդ կա, որը չի սխալվում երբեք։ Ես չեմ կարծում, որ տենց մարդ կա։ Ո՞րն է եղել այն ամենալուրջ սխալը, որի համար իրոք փոշմանում եք և կցանկանայիք ժամանակը հետ տալ և ուղղել այդ ամենը։ Իմ համար ամենամեծ սխալը եղել է այն, որ չեմ կարողացել իմ քաղաքական գործունեության ընթացքում կասեցնել այն ընթացքը, որը մեր երկիրը գնաց այսօրվա իշխանությունների պատճառով, և ունեցանք այն աղետալի վիճակը, որ ունենք այսօր։ Իմ ամենամեծ սխալը ես համարում եմ դա։ Այն մնացած սխալները բոլորը ուղղելի են։ Այդ մի սխալն է, որ շատ բարդ է, չես կարող ուղղել։